կոտայքի եւ Շիրակի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով առաջարկում ենք գումար հատկացնել 7 մարզերի 21-22 թվականներին հաստատված սուբվենցիոն ծրագրերը համաֆինանսավորելու նպատակով, դրանք 18 բնակավայրերում 23 ծրագրեր են, դրանցից 7-ը 22 թվականին հաստատված ծրագրեր են, մյուսները 21 թվականին են հաստատված, այսպիսով եթե մենք այսօրվա որոշումն էլ կայացնենք, ստացվի, որ 22 թվականին արդեն 347 ծրագիր է կառավարությունը ֆինանսավորել իր մասնաբաժնով, եւ այդ գումարը 9 միլիարդ 711 միլիոն դրամ է։ Ընդհանուր առմամբ սա է, ծրագրերը ընթացքի մեջ են, խնդրում եմ հաստատեք։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք այսպիսի պրակտիկա ենք որդեգրել, որ անպայման կառավարության նիստում բարձրաձայնում ենք այն բոլոր ծրագրերը, որոնք ֆինանսավորում ենք։ Սրա կարևորագույն նպատակներից մեկը նաև համայնքների բնակիչներին իրազեկելն է, որպեսզի նաև իրենք էլ, այսպես ասած, տեղյակ լինեն, և եթե որևէ բան այն չէ, նաև հանրային վերահսկողության մեխանիզմները ուժեղացնենք, որպեսզի նաև և շինարարները, և մենք, և տեղական ինքնակառավարման մարմինները համոզված լինեն, որ բոլոր ծրագրերը լինելու են հանրային ուշադրության կենտրոնում, որպեսզի կատարման պատշաճ որակը և տեղեկատվությունը լինեն նաև հանրային վերահսկողության ներքո։ Եվ ուրեմն այս փուլում, այս որոշմամբ մենք ֆինանսավորում ենք հետևյալ ծրագրերը հետևյալ կարգավիճակներով։ Ընդհանուր առմամբ 444 միլիոն, ավելի քան 444 միլիոն դրամի ծրագրեր։ Արագածոտնի մարզում Մաստարա բնակավայրերում բարեկարգվել է միջոցառումների տան 2200 քառակուսի մետր տարածքը և կառուցվել բետոնե և պողպատե ցանկապատեր, ծրագիրը ավարտված է։ Թալին համայնքի Արագածավան և Արտենի բնակավայրերում ասավալտապատվել է 1090 մետր երկարության փողոց։ Արարատի մարզի Գինևետ բնակավայրում հիմնանորոգվել է 3-րդ փողոցի 4-րդ և 3-րդ փողոցի 5-րդ հասցեում գտնվող երկհարկանի բնակելի շենքերի տանիքները ավելի քան 800 քառակուսի մետր։ Նույն համայնքում գործարանային 7 հասցեում գտնվող զբոսայգու վերականգնման աշխատանքներն են ընթանում, կառուցվում են և սալիպակապատվում են մայթեր, ճաղավանդակներ, տեղադրվում են դարպաս, երկաթյա դռներ, երկու կարուսել, երկու ճոճանակ, սղարաններ։ Խաչպար բնակավայրում 15-րդ փողոցի 860 մետր երկարությամբ ոռոգման առուները վերանորոգվում են, ծրագիրը ընթացքի մեջ է։ Արմավիրի մարզում Շենիկ բնակավայրի, Բաղրամյան համայնքի Շենիկ բնակավայրի Մելքոնյան փողոցն է ասֆալտապատվել, ավարտվել է ծրագիրը։ Փարաքար համայնքում Վազգեն Սարգսյանի թաղամասի Կոյուղագծերի և Էրեբունի փողոցի 1420 գծամետր երկարությամբ կեղտաջրերի հեռացման համակարգի նորոգման աշխատանքներ են իրականացվել, ավարտվել է աշխատանքը։ Գեղարքունիքի մարզի Արծվանի բնակավայրում կառուցվել են նոր կապտաշ, մետաղական խողովակաշարը փոխանինվել է նոր մետաղապլաստե խողովակաշարով, մշակվել է խրամուղին և փոսորակը, ավարտված է աշխատանքը։ Նույն մարզի Ակումբ բնակավայրում վերանորոգվում է, ընթացքի մեջ է մշակույթի տան դահլիճը 650 քառակուսի մետր։ Մարտունի համայնքում վերանորոգվել, ավարտվել է համայնքի մանկական արվեստի դպրոց հուակի շենքի 560 քառակուսի մետր մակերես, վերանորոգվել է, փոխվել է երկրորդ հարկի դռները և պատուհանները։ Մարտունի համայնքում կառուցվում է, ընթացքի մեջ է լուսավորության նոր համակարգ, համայնքի Կարապետյան, Հերացի, Գետափնյա,
Nerde, Yev Kamoi Pogotsnerum, Chambarak Hamaynkum, Irakanatsvele, Getik, Dprabak Bnakavayreri, Chambarak Khakhaki, Zoravar Andrani, Yev Saralanch Pogotsneri, Lusavorutyan Tsantsi Karutsum, 3500 metr entanur yerkarutyamb, Lchavan Bnakavayrum, Verakarutsvele, 1208 metr jragits, Veranorokvele, 12-15 անգամ 3 տարողությամբ ջրամբարը տեղադրվել է էլեկտրական շարժիչ եւ մղիչ պոմպ, ցանկապատվել է ջրամբարը, Գավառ քաղաքում հիմնավորվել է Սայատնովա փողոցը եւ Գերեզմանու ստանոց ճանապարհը, ավելի ճիշտ հիմնավորվում է ընթացքի մեջ է, Լուսակունքում կառուցվել է բնակավայրի գլխավոր թիվ 1 փողոցի 1050 գծամետր հատվածի եւ գլխավոր մայրուղից սկսվող թիվ 10 փողոցի լուսավորության համակարգը շուրջ 21 կիլոմետր երկարությամբ, շողակաթ բնակավայրում ասֆալտպտապատվել է բնակավայրի 9-րդ 4-րդ առաջին փողոցները, անցկացվել են ջրահեռացման կիսախողովակներ, նույն բնակավայրում վերանորոգվել է բազմաբնական շենքի մուտքերը, տեղադրվել է 4 մետաղական դուռ, նորոգվել պատերի գաջի սվաղը եւ այլն, եւ այդպես շարունակ։ Լորիբերտ համայնքում, Լորվա մարզի Տուֆ քարով սալարկվել է համայնքի ուռուտ բնակավայրի 400 մետր երկարությամբ փողոցը, եւ Տուֆ քարով սալարկվում է Լորիբերտ համայնքի Յաղդամ բնակավայրի 540 մետր երկարությամբ փողոց։ Կոտայքի մարզում իրականացվել է Յաղդանի ծրագիրը, ավարտական փուլում է, դեռևս լրիվ չի ավարտվել, եւ Կոտայքի մարզի Նայերի համայնքում, Նայերի համայնքի Եղվարդի Զորավան բնակավայրի 1600 մետր երկարությամբ 9600 քառակուսի մետր մակերեսով ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել, ավարտվել է Արամուս բնակավայրում, հիմնանորոգվել է Ջրմուղի փողոցի 1940 մետր երկարությամբ 45 մետր լայնությամբ մակերեսով ճանապարհը, ծրագիրը ավարտվել է, եւ Շիրակի մարզի Ախուրյան համայնքի Արևիկ բնակավայրում ասֆալտապատվել է բնակավայրի թիվ 1 փողոցի մոտ 1.3 կիլոմետր հատվածը եւ թիվ 8 փողոցի 0.2 կիլոմետր հատվածը։ Ահա այս ծրագրով ֆինանսավորում ենք այս իրականացված եւ ընթացքի մեջ գտնվող ծրագրերը, 5 միլիարդ այս տարվա համար սուբվենցիոն ծրագրերով կառավարության մասնաբաժինը, բայց միջև տարեվերջ դեռ ընթացիկ ծրագրեր կան 9.7 միլիարդ ընթացիկ ծրագրեր կան, որոնք մենք պետք է իրականացնենք։ Հարգելի գործընկերներ, ես այս մեր սուբվենցիոն եւ ոչ միայն սուբվենցիոն ծրագրերի իրականացման կապակցությամբ պիտի արձանագրեմ, որ դա մեզ համար այլևս ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում շինարական ընկերությունների հզորությունները ակնհայտորեն չեն բավականացնում Հայաստանի պետության կողմից, կառավարության կողմից իրականացվող կապիտալ ծախսերը, ֆինանսավորվող կապիտալ ծախսերը իրականացնելու համար։ Ես էլի ուզում եմ մեզ հիշեցնել, թե բոլորիս հիշեցնել, թե ինչպես են կապիտալ ծախսերը իրականացնել։ Կառավարությունը որոշում է, որ ենթադրենք ինչ որ ճանապարհ, շենք, ջրմուղ եւ որևէ այլ ֆիզիկական ենթակառուցվածք ստեղծի, դրա համար մենք տրամադրում ենք ֆինանսավորում նախագծման համար, որից հետո հայտարարվում է շինարական մրցույթ։ Այսինքն բուն շինարարությունը իրականացնում են մասնավոր ընկերությունները։ Մասնավոր ընկերության հետաքրքրությունն այն է, որ նա պետք է այդ շինարարությունը իրականացնի եւ շահույթ ստանա։ Այսինքն Հայաստանում պետական շինարարական ընկերություններ ընդհանրապես գոյություն չունեն արդեն տասնյակ տարիներ։ Եվ հետեւաբար, երբ որ կապիտալ ծախսերը չեն իրականացվում կամ թերակատարվում են,
Այստեղ երկու խնդիր կա, կազմակերպչական, թե ինչքանով է կառավարությունը օպերատիվ իրականացնում այդ մրցույթները, ֆինանսավորումը եւ այլն, եւ ֆիզիկական հատվածը ամբողջությամբ կախված է մասնավոր հատվածից, եւ իհարկե Հայաստանում նաեւ շատ վերջին տարիներին մասնավոր ընկերություններ են բացվել, բայց միևնույն ժամանակ մենք արձանագրում ենք, որ շինարական ընկերությունների կարողությունները չեն համապատասխանում կառավարության սահմանած նշաձողերին, բայց իհարկե մյուս կողմից էլ մենք ինչ կարող ենք անել, մենք կարող ենք այս մասին բարձրաձայնել, որ այսպիսի խնդիր կա, որպեսզի մասնավոր ներդրողների ուշադրությունը հրավիրենք, որ այստեղ կա մի ոլորտ, որտեղ կարելի է ներդրում անել եւ շահույթներ ստանալ, եւ իհարկե քաջալերել աշխատել մասնավոր հատվածի հետ, որ դա տեղի ունենա։ Փաստն այն է, որ կապիտալ ծրագրերի իրականացման հատվածում մենք պարբերաբար ունենում ենք պրոբլեմներ, այդ պրոբլեմը հետեւյալն է, որ շինարարությունները միշտ չէ, որ ժամանակին եւ պատշաճ որակով արվում են, եւ հիմա մենք տեսնում ենք, որ կապիտալ ծախսերի թերակատարումները կապված են նաեւ դրա հետ։ Բայց այդ չի նշանակում, թե մենք պետք է ամեն ինչ մասնավորի պատասխանատվության ոլորտ տեղափոխենք, այստեղ մեր անելիքներն էլ կան, նույն գնումների օրենսդրության շարունակական բարեփոխումները, որոնց մասին խոսում ենք, և պրոբլեմի ավելի խորը ուսումնասիրությունը։ Համեցեք, պարոն Քերոբյան։ Պարոն վարչապետ, այդ խնդիրը դուք ճիշտ եք նկատել, կա, և դրա համար էլ մեր տնտեսության արդիականացման ծրագրի ներքո մենք փորձում ենք ընկերություններին քաջալերել, որպեսզի իրենք ինչքան հնարավոր է արագ ընդլայնեն իրենց պոտենցիալը, ավելացնեն սարքավորումները, և շինարարության ոլորտը ևս մտնում է այն ոլորտների մեջ, որտեղ եթե ընկերությունները ձեռք են բերում նոր սարքավորումներ, նոր տեխնիկա, կառավարությունը տոկոսային ծախսերի մեծ մասը սուբսիդավորում է, և մենք տեսնում ենք, որ արդեն 320-ից ավել ընկերություն